Ընկերներ, ողջույն, հուսամ եղանակային այս փոփոխությունները ձեր տրամադրությունների վրա չեն ազդում բացասական եւ այնուհանդերձ լավ օր եմ մաղթում, արդյունավետ օր եմ մաղթում եւ անդրադառնանք մեր նախորդ հարցին։ Խոսքը սապոն բառի հայերեն համարժեքին է վերաբերում։ Պարզ է, չէ, որ օճառն է եւ այսուհետ հայերեն խոսելիս գործածում ենք ոչ թե սապոն կամ սապուն, այլ օճառ բառը։ Եւ այսօրվա հարցը՝ կլուբնիկա բառի հայերեն համարժեքն ասեք։ Ինչու եմ այս հարցը տալիս, որովհետեւ վերջին 2-3 օրերին խանութներում շատ եմ լսել, երբ հարցնում են՝ կլուբնիկա ունեք, բայց չէ որ դուք գիտեք հայերեն համարժեքը։ Խնդրում եմ, բացի այն, որ մեկնաբանություններում այսօր պիտի գրեք այդ բառը, նաև դարձրեք գործածելի ձեր առօրյայում։ Եվ անդրադառնանք հայի բառարանին, որ, ինչպես գիտեք, վաճառվում է բոլոր գրախանութներում։ Խնդրում եմ, գիրքը ձեռք բերելուց հետո անպայման նկարեք, նկարը տեղադրեք ձեր սթորիների, այսինքն պատմությունների բաժնում, վրան նշեք հայի բառարան հացի նման հեշթեգը, նաև իմ էջերը։ Ես դրանցով անպայման կկիսվեմ։ Կհանդիպենք։